Սերժ Սարգսյանը դավաճանել է բոլոր նրանց, ում հնարավոր էր դավաճանել, նա դավաճանել է անգամ ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրենը, բացառիկ մանրամասները հայտնում Սարգսյանի գործունեությունից։ Ժողովուրդ օրաթերթը բացառիկ զրույց է ունեցել ԱԱՑ նախկին տնօրեն Կարլոս Պետրոսյանի հետ։ Կարլոս Խաչիկի օրեր առաջ ՀՀ նախագահ Սերժ Սարգսյանը ծավալուն հարցազրույց է տվել Հայաստանի ներքաղաքական կյանքի եւ 44-օրյա պատերազմի հետևանքների վերաբերյալ եւ բավական հետաքրքիր ստացվեց այն գնահատականը, որ Սարգսյանը տվեց ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանին, իսկ կոնկրետ Սերժ Սարգսյանը Նիկոլ Փաշինյանին անվանել է փոքր մարդ, որը մեծ տվեր է գցում։ Դուք ինչպես կարող եք մեկնաբանել նման համեմատությունը։ Դե ինչ, եկեք սկսենք նրանից, որ Նիկոլ Փաշինյանը մեծացել եւ հասունացել է հենց Սերժ Սարգսյանի փոքր եւ աննկատելի գործչի կողմից տված հսկայական ստվերի տակ։ Ուշադրություն դարձրեք, որ նախկին նախագահ Սերժ Սարգսյանն ուղիղ հաստատել է, որ իր ղեկավարման դեմ իրականացվող ակցիաների սկզբում, որը կազմակերպվել էր հենց Նիկոլ Փաշինյանի կողմից, մարդաշատ չէին ու լուրջ մտահոգություններ չէին առաջացնում նույնիսկ այն ժամանակ, երբ ընդդիմությունը բռնությամբ գրավեց հանրային ռադիոյի շենքը։ Այսինքն, այն ստվերը, որն այդ պահին նետում էր Նիկոլ Փաշինյանը, Սերժ Սարգսյանի համար այնքան էլ մեծ չէր թվում։ Նույնը բառացիորեն ու փոխաբերական իմաստով չի կարելի ասել այն ստվերի մասին, որ Սերժ Սարգսյանն ինքնի ներկայությամբ բերեց ՀՀ-ի քաղաքականություն։ Եվ հենց նրա մեծ ստվերից էլ Փաշինյանի հեղափոխությունը սկսվեց մաքրելով ՀՀ-ում պետական իշխանության համակարգը եւ տանելով պատերազմի։ Դուք նկատի ունեք ստվերային տնտեսությունը, եւ դա նույնպես, խոսելով ստվերային տնտեսության վերաբերյալ, պետք է ինքդ քեզ հաշվետվություն տաս, որ այն չի առաջանում դատարկ տեղում։ Ստվերային ֆինանսներն առաջանում են անօրինական առևտրից, մաքսանենգությունից կամ այլ տարբեր հանցագործ սխեմաներից, սկսած զենքերի եւ թմրամիջոցների վաճառքից, վերջացած խաղամոլությունից։ Այս բոլոր արատավոր երևույթները դաժանորեն ծաղկում են Սերժ Սարգսյանի փոքրիկ գործչի հսկայական ստվերի ներքո։ Նա թեկուզ մասամբ գլխավորել է այն համակարգը, որը միտումնավոր եւ իր կամքով որպես ժառանգություն թողել էր Սերժ Սարգսյանը։ Դուք ուզում եք ասել, որ Սերժ Սարգսյանն ինքնակամ է հեռացել, չէ՞ որ նրա հրաժարականի մոտիվացիան զանգվածային անհնազանդության ակցիաներն էին, որոնք գլխավորում էր հենց Նիկոլ Փաշինյանը։ Ճիշտ է, իսկ ինչպես սկսվեց այդ անհնազանդությունը եւ հասավ այդպիսի մասշտաբի ի վերջո սավերժնական գիծը եւ արդյունք Սերժ Սարգսյանի եւ նրա հանրապետության կուսակցության 10-ամյա կառավարման, այսինքն լայն զանգվածների լիակատար հիասթափություն, տնտեսական փլուզում եւ ռազմակառավարական փակուղի, ահա թե ինչով ավարտվեց գրոսմայստեր Սարգսյանի շախմատային խաղը եւ այս ողբալի արդյունքին միայն մեկ բան կավելացնելու՝ Սարգսյանը դավաճանել է բոլոր նրանց, ում հնարավոր էր դավաճանել, եւ նաեւ Հայաստանում իր մերձավոր շրջապատում եւ արտերկրում եւս մեր երկրի միջազգային գործընկերների շրջանակում եւս։ Նա Ղարաբաղյան խնդրի շուրջ բանակցությունները փակուղի մտցրեց բանակցությունների սեղանի շուրջ իր ներկայությամբ, երբ նրան թվաց, որ լրջորեն բանակցում են իր հետ, եւ նա ամեն ինչ վերացեց ֆարսի եւ պոկերի, բլեֆանելով եւ խաղադրույքներ հավաքելով այնտեղ, որտեղ դա կտրականապես պետք չէր անել, եւ հիմա նա հանդգնություն ունի վստահեցնել, որ ՀՀ-ի կողմից բանակցողի փոփոխության դեպքում ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահները կարող են Երևանի համար անբարենպաստ պայմաններ առաջարկել։ Ընդհակառակը ես կարծում եմ, որ եթե Սերժ Սարգսյանը կյանքում գոնե մեկ անգամ կատարեր իր խոստումը եւ չառաջադրեր իր ծությունը վարչապետի պաշտոնում, այլ երկրի ղեկավարումը փոխանցեր խորհրդարանական ընտրությունները հաղթած եւ ֆավորիտ համարվող Կարեն Կարապետյանին, ապա համանախագահները կպաշտպանեին նրան եւ հանդես կգային ավելի կառուցողական նախաձեռնություններով։ Ալիևը մատնում է իրեն եւ շատերին Հայաստանում։ Առաջին կետայամը գրում է հոկտեմբերի 14-ին գիշերը Արցախում արձանագրվել է նոյեմբերի 9-ից հետո հրադադարի խախտման թերևս ամենածավալուն դեպքը, երբ ադրբեջանական զինուժը թիրախավորել է Մարտունու շրջանի Նորշեն գյուղի մոտ Արցախի ՊԲՀ-նակետը, ինչի հետևանքով կա 6 վիրավոր։ Բարեբախտաբար հայկական կողմը չունի զոհ վիրավորներից, երկուսի վիճակը գնահատվել է ծանր, սակայն ինչպես հայտնել է Արցախի պետնախարար Արտակ Բեգլարյանը, վիրահատությունը անցել է հաջող եւ նրանց կյանքին չի սպառնում վտանգ։ Ադրբեջանի զինուժը միաժամանակ կրակոցներ է արձակել շփման գծի այլ ուղություններով։ Բնականաբար առաջինը, որ փորձում են հասկանալ բոլորը, թե ինչու է Ադրբեջանը գնացել այդ քայլին, հնարավոր է իհարկե դիտարկել ամենատարբեր պատճառները եւ վարկածները, թե որն է այդ ամենից ստույգ, բարդ է ասել, սակայն մի բան թերևս հստակ է, որ Բաքուն դժգոհ է ընդհանուր իրադրությունից, որ արկա է Արցախյան հարցի շուրջ։ Անկասկած է, որ մի կողմից ստիպված լինելով համակերպվել Մինսկի խմբի համանախագահության աշխատանքի ակտիվացման հետ, մյուս կողմից Ադրբեջանը ձգտելու է անել առավելագույնը այստեղ իրավիճակի կայուն զարգացում թույլ չտալու համար, այս մասին առիթ համունացել գրելու և դեռևս ամիսներ առաջ խոսելու, նկատի ունենալով, որ ակնհայտորեն ծավալվում է ԱՄՆ, Ֆրանսիա, Ռուսաստան որոշակի քննարկում, որը միտված է Մինսկի խմբի ակտիվացմանը։ Ժամանակի ընթացքում նկատելի դարձավ այդ դիրույթում փոխհավաձայնության հեռանկարը, իսկ Նյու Յորքում ՄԳԱ շրջանակում տեղի ունեցած հանդիպումները խոսեցին գործնականացման մասին։ Անշուշտ պետք չէ ունենալ միատարության պատրանք, անկասկած է, որ համանախագահ երկրներն ունեն բազմաթիվ մարտավարական և ռազմավարական տարամետ դիրքորոշումներ, սակայն դրանով հանդես նկատելի է, որ ծավալվում է ընդհանուր քննարկում և այն ստանում է առարկայական տեսք, ինչը մտահոգում է Բաքվին, իսկ ռազմական շանտաժը այն գործիքն է, որն Ադրբեջանը կիրառել է գործնականում միշտ Իլհամ Ալիևի իշխանության գալուց, կամ ավելի շուտ նավթագազ
հազարազային միլիարդների համը զգալուց հետո։ Մենակ ավոն չէ։ Հիշեք հենց քանի հատ հոգել չեմ ուզում ասեմ, մսկի տենց գեներալ ու բանա ձերբակալվել, բարձրաստիճան պաշտոնյա ձերբակալվել, որ խնդրելով, աղաչելով, համոզելով տարել են ոստիկանության բաժանմունք ու սենց դեպքեր չեն եղել։ Շատ երկար մտածելու տեղ ունենք, ժողովուրդ։ Ես էլ եմ ասում, հանկարծ ոստիկանությունը չմտածի, որ ես ասում եմ, դուք պետք է փափուկ լինեք, դուք պետք է ասենք, հենց փորձեմ հիմա ես ստեղ ինչ որ մի հատ խախտում անեմ, ինձ կվերաբերվեն ոնց որ աշխարի ամենավատ տերորիստի հետ։ Բայց այդ նույն հաջողությամբ ես գնամ կանգնեմ մի հատ ոստիկանության մեքենայի կողքը, ասեմ, լավ չեմ զգում ինձ, ու դուք տեսեք իրանք ինչ են անում։ Մինչև ինձ չհասցնեն հիվանդանոց, մինչև չհամոզվեմ, որ ես լավ եմ զգում ինձ, կողքիցս Միքայելենկոմ չեն գնամ, մինչև emergency բանի շտաբօգնության մեքենան չհասնի ինձ։ Բացի դրանից, այդ մի օրինակը չի, ցանկացած ժամանակ, երբ որ դու օրինապաշտ քաղաքացի ես, երբ որ դու օրենքը չես խառնում, դու իրանց հրամանատարն ես, դու իրանց տերն ես, դու իրանց աստվածն ես։ Նամանավանդ երեխեքն ու ծերերը, երեխեքի ու ծերերի հանդեպ իրանց վերաբերմունքը ստեղ կարելի է ուղղակի նկարել ու ցույց տալ այդ մարդկանց, որ տղաճան այդ ոստիկանի պագոնը, որ հակել ես, պետք է այդ ոստիկանի համազգեստին համապատասխան ես։ Պետք է դուս շպրտվեն ոստիկանական համազգեստից այն տիպի ոստիկանները, որոնք որ չեն համապատասխանում իրենց պաշտոնին։ Հիմա էլի պատերազմից չխոսամ, հիմա էլի չնայած ոչ չխոսամ, այդ որ այդքան տես տղա էիք, այդքան որտես դուխով տենց մարդ տապալող ծեփող տղերք էիք, այդ պատերազմի ժամանակ ինչի էիք տենց փախտում, արա դե գիտեք մոռացել ենք այն 500 հոգով, որ 6 ժամ հաց չէիք կերել, սա աշխարհով մեզի խայտառը կարեցիք, որ ձեր պրեսյակը չէիք կարացել պայեք, ցեխերի մեջ ենք, ոտերներս, տոտիկներս սարում է, մամաջան ինձի փրկեք, ես ինչ երկիր ա, պատերազմը մենք ցեխերի մեջ ենք։ Որ մարդիկ միջև վզները ցեղերի մեջ թափած, թաղված կրիվ էին տալի, այդ մարդիկ մի հատ վիզը չնկարին, բողոքեցին։ Ու ընդհանրապես այդ բողոքող առաջի գծից բողոքողների վիդեոները ընդհանրապես աշխատեք, ինչ չուղարկեք, չնայած որ ուղարկում եք, ես արժանի պատասխանը իմ կարծիքով տալիս եմ ձեզ, բայց փորձեք չուղարկեք։ Էդ իմ համար տղամարդկություն չի, երբ որ մարդը առաջի գծից ասում է ես պալատկա չունեմ վիդեոյով,